Երևս կարևոր մի թեմայի ենք անդրադառնալու խոսքը արցախցիների, նրանց իրավունքների հետ կապված ինչ-որ միտինգների ու այս ամեն ինչի մասին է եւ որպես քաղաքացի ես իմ գնահատականը պիտի տամ, այնպես որ եթե մարդիկ կան կարծում են նյարդերը կարող է թույլ լինեն, ապա խնդրեմ չդիտել։ Իսկ ովքեր կցանկանան դիտել, ապա խնդրում եմ տարածել եւ գրանցվել ալիքին։ Մի քանի վայրկյան սպասենք մեր ընկերներից հավաքվեն ու սկսենք։ Ուրեմն այսօրվա եթերը լինելու է Արցախահայության հետ կապված ու այն ամեն ինչի, ինչ փորձում են անել որոշ ուժեր Հայաստանի Հանրապետության ներսում օգտագործելով արցախցիներին եւ շատ կխնդրեմ արցախցիները փորձեն այս մասով ոչ մեկի չլսել, ասենք, այ գնելն ասում էր, մտեք դուք ինքներդ լսեք, ինչ ենք ասում ու փորձեք խորհել դրա շրջանակներում ու դուք էլ փորձեք արդեն քիչ-քիչ հասկանալ նաև մեզ։ Լավ, եւ դուք ու մեր անելու համար սա չեմ անում, այլ ավելի ըմբռնելի լինելու համար եմ այսպես դիմում։ Ուրեմն, խոսքս արցախցիներին է վերաբերվում, շատ հարգանքով, շատ ըմբռնումով ենք միշտ մոտեցել բոլոր տեսակ խնդիրներին, իրավիճակին, զգացմունքային հարցերին եւ այլն, բայց կներեք արդեն ստացվում է մի դեպք, որտեղ որ սելը ճռալու փոխարեն սելվորն է սկսում ճռալ, որը անընդունելի է դառնում։ Մենք էլ ունենք զգացմունքներ, մենք էլ ենք ապրում շատ բարդ շրջան, ու խնդրում եմ, որ այս մենքի մեջ կամ տեղավորվեք, կամ չեք տեղավորվում, գլխանց ասեք, չեք է տեղավորվելու, որովհետև հազար կներեք, շատ փաստեր, շատ այլ բաներ են ասում։ Ես չեմ ուզում սա դիտվի որպես, չգիտեմ, այլ բան, բայց դրա տեղը տվողներն էլ թող հետո ձեր ականջներին բաներ չշշնջան։ Հարցեր եթե կառաջանան, ապա սիրով հրավիրում եմ ձեզ ցանկացած մեկիդ եթերի, ցանկացած մեկիդ։ Ու դա առաջին անգամը չի, որ դրա մասին բարձրաձայն ասում եմ, միշտ եմ ասել։ Ուրեմն, բազմիցս լսել եք այն ինչ որ ասել եմ, բայց կխնդրեմ, որպեսզի ամբողջովին լսեք ասելիքս։ Ես իմ անձից եմ խոսում եւ ինձ նման մարդկանց հազարավոր, տասնյակ հազարավոր ու 100 հազարավոր մարդկանց անունից եմ խոսում։ Փորձել ենք շատ բաների վրա աչք փակենք, շատ բաների։ Շատ ստեր կեղծիքներ, որոնք որ տարածվել են, փորձել ենք տոն չտանք, որպեսզի այլ բան չդառնա, որովհետեւ գիտենք թե ինչու են տարածվել։ Փորձել ենք մաքսիմում հարգալից ու սիրալիր լինել ու դա դերասանություն չի եղել, իսկապես հասկանալով ըմբռնումով ենք մոտեցել իրավիճակին։ Բայց մի բան հաստատ եկեք ֆիքսենք։ Ուզում է արցախցի, ուզում է կապանցի, ուզում է գյումրեցի, ուզում է երևանցի, ընդու բանգլադեշցի, որտեղ որ ապրում եմ, որտեղացի բնակության վայրով կամ էթնիկ պատկանելությամբ, ծննդավայրով, բնօրրանով, որտեղից ուզում է լինի, Հայաստանի Հանրապետությունը չենք կարող, մեկը ես չեմ կարող թույլ տալ, որ ցնցումների ենթարկվի հավելյալ որոշ օգտակար ապուշների օգտագործեն պետության դեմ, ես չեմ խոսում իշխանությունից, առհասարակ փորձեք սրանից հետո զանազանը չեմ դնելու երկար բարակ բացատրեմ ձեզ։ Չենք կարող թույլ տալ, որ պետությունը ենթարկվի ցնցումների է շատ բարդ շրջանում, որտեղ որ Հայաստանի Հանրապետության գոյությունը արդեն մի քանի անգամ եղել է հարցականի տակ։ Ու ապրում ենք շատ բարդ իրավիճակ, աշխարհն է ապրում բարդ իրավիճակ, ու մեր դիրքերը այնքան էլ լավ տեղում չեն։ Եկեք սա ֆիքսենք։ Ես խնդրում եմ ժողովուրդ ջան, մեկնաբանություններում ընդհանրական կոպիտ բառեր չօգտագործել ոչ մեկի դեմ։ Ես խնդրում եմ սա։ Եվ չենք կարող թույլ տալ սիրելի արցախցիներ, որտեղից ուզում է մարդը լինի։ Ես հիմի բանի համար չեմ ասում, ուղղակի ես բնակության վայրի եմ ասում, որպեսզի ավելի հասկանալի լինի խոսքս։ Չենք կարող թույլ տալ, որ ինչ որ ուժեր օգտագործեն մարդկանց որոշակի խմբի եւ Հայաստանի Հանրապետությունում ինչ որ հարցականներ ստեղծեն։
Ոչ մենք դրա ժամանակն ունենք, ոչ հավեստ ունենք, ոչ տրամադրությունը, ոչ էլ միջոցները։ Եվ հետո եթե կլինեն, եթե դուք կշարունակեք այս տեսքով ու կլինեն կոշտ արձագանքներ, հանկարծ մեկը թող չելնի, ասի Հայաստանցի Ղարաբաղցի անող կար։ Հենց այսօրվա հանրահավաքը արցախցիների, որոշ արցախցիների Երևանի կենտրոնում հենց Հայաստանցի Ղարաբաղցի անելու մասին էր։ Եթե չեք կարող հասկանալ, ես ձեզ ասեմ, իմացեք։ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես որ ցանկացած միջազգայինորեն ճանաչված պետությունում, չի կարող լինել երկրորդ կառավարություն։ Չի կարող։ Դա չի լինում։ Ու վերջ։ Ինչ են իրանց մեջ որոշում, ինչ չէ, միևնույնն է, դա չի կարող ունենա իրավական որևիցե արժեք։ Եվ դեռ հարցական այդ կոպիտ պատասխանները դեռ առջևում են։ Ու հետո ոռնալով դուրս են գալու, ասեն հայ հարայ հասեք, տեսեք Հայաստանցի Ղարաբաղցի են անում։ Ոչ։ Անում ենք մենք հայ ժողովուրդ ու հակապետական որոշ բջեր։ Այ հենց մոտավորապես այսպես։ Ու եթե կան դուրրակներ, որ այս հասարակ բաները չեն հասկանալու, կներեք Հայաստանի Հանրապետությունը չպիտի տուժի որոշ դուրրակների պատճառով։ Մոտավորապես այսպես, հասկանում ենք իրար։ Երբ որ Զատուլին կոչեցյալը Լեռնային Արցախի պետական համալսարանում արցախցի երիտասարդների ուսանողների առաջ կանգնած խոսում ու ասում էր, որ արցախցիները հայ ժողովրդի հետ այնքան էլ մենթալ քաղաքական կապ չունեն, իրենք ավելի շատ մոտ են ռուսներին, քան հայերին, որևիցե արցախցի ընդհանուր երիտասարդ ուսանող դուրս չէր գալի հակադարձելու, ասել նա ցիկ տիրեղից ցուցել արա։ Այդ 44 օրյա պատերազմը, Քարոլյանի 90-ականների պատերազմը, այո, աշխարհագրական մասով եղել է Արցախի Հանրապետությունում, մեզ դրան մասնակցել է ողջ հայ ժողովուրդը, եւ թե տուժել, թե կամ հաղթանակներ տոնել ողջ հայ ժողովուրդը։ Եվ այդտեղ առանձնացնել ինչ-որ բաներ սարքելու տեղը չի։ Նախ կամ մի մատ խորքից, չնայած հաղորդման շրջանակներում դրան անդրադարձել էի։ Ես մատ ուզում եմ հասկանամ, ինչա ձեր մոտ, ինչա նշանակում հետևյալ արտահայտությունը, թքած ունենք այդ 40 պլյուս 10,000-ի վրա մեզ մեր Արցախն է հետաքրքիր։ Ես չեմ հավատում, որ ձեզ ձեր Արցախն է հետաքրքիր, որովհետև եթե ձեզ ձեր Արցախը հետաքրքիր լիներ, որևիցե մեկը մի հատ ուսումնասիրած կլիներ, թե այս 30 տարիների ընթացքում Արցախի մասին ինչ է բանակցվել, ու հետո կգնային պատասխաններ ստանալու այն դռներից, որտեղ որ անհրաժեշտ է գնալ։ Ու որևիցե մեկը չեք գնացել։ Մեկը չէ, որևիցե մեկս դեռևս չեն գնացել, սենց ընդհանրականացել, որ չստացվի բան։ Եվ եթե մենք որոշակիորեն մեր սխալը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ընդունում ենք, բարի եղեք դուք էլ ընդունեք։ Այդ 40 պլյուս 10,000-ը Նիկոլ Փաշինյանը իր գրպանից չի տալիս։ Էդի տալիս է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ու եթե թքած ունենք, մենք էլ թքած ունենք։ Այդ ասողների վրա ու տես մտածողների վրա, անկախ նրանից թե բնակության վայրո կամ իցնեի բնը որտեղից են։ Ու եթե այդտեղ մեկը կգտնի կասում, այ ես ինչ անջրպետներ եք ստեղծում, ուրեմն մի դուրրակելի կա, թող մի հատ էլի կսիկտի լինի արանքից։ Հազար անգամ ենք բացատրել, 1000 ձևով։ Եկեք մի հանգիստ հերթով գա։ Լեռնային Արցախը երբեք ոչ մի նախագահ, բացառապես բացարձակ ոչ մի նախագահ երբեք չի ճանաչել Ադրբեջանի կազմից դուրս։ Սա նորություն եմ ձեզ ասում։ Ապա շատ վատ է, որ դեռևս ձեր համար սա նորություն է։ Եվ ի սկզբանե Լեռնային Արցախի խնդիրը եղել է իրավունքների եւ անվտանգության մասին։ Այո, խափել ասել են միացումի համար, հա? Բոլորիս են խափել ընդ որում, բոլորին, ողջ մոլորակի ողջ հայությանը։
Հետո տեսել են չի լինում, որ վերաբորակավորել են իրավունքների եւ անվտանգության մասին, հա, բայց այդ իրավունքներով ու անվտանգությունով ապրող ժողովուրդը որ տարածքում է ապրում, այստեղ հարցեր չի եղել։ Ոչ ոք չի հարցեր բարձրացրել։ Նոր եք իմանում, շատ վատ է որ նոր եք իմանում։ Թե երբ որ իրենց անունով կոչում մարդը, այդտեղ ինքը մեղավոր է։ Բայց ֆանտազիաներով խոսացող ու սաղի խափողները պիտի կարողանան ձեզ բան անեն։ Տեսնում եք, քանի հարյուրով անշարժ գույքերի մասին է խոսքը, ինչեր են թալանել։ Բա մեկ էլ գնացեք, ասեք, այս ո՞նց է, մենք ձեզանից հույս ենք ունեցել, դուք էս ինչ եք արել։ Թե ձեռ չի տալիս այդպես։ Ինձ ձեռատ օրինակ, մի հատ բան ասեմ, դուք գիտեք ինձ համար հեշտ է եղել, այս 4-5 տարվա մեջ առնվազն 10-20 անգամ ասած լինել, որ մեկը ես մեղավոր եմ 44 օրյա պատերազմում զոհված ցանկացած մեկի առաջ։ Հեշտ է դա ասելը, բա մի հատ փորձեք ասեք հələ։ Բա ինչի եմ, ոչ պաշտոն եմ ունեցել, ոչ որոշակի պատասխանատվություն, ինչի եմ ասել, որովհետև որպես քաղաքացի չեմ ընկել բաների մեջ, մի հատ ասեմ, հələ եկեք տնամ ես ինչ եք անում, ու ավելի շատ չեմ փորձել ինֆորմացված լինել, չեմ ցանկացել պահանջել, կարող է վախեցել եմ, որ ինձ կխփեն, նույն բանակից սկսած, չգիտեմ, 1000 բան կա, բայց ժամանակը երբ որ ասել եմ, հա մեկը ես մեղավոր եմ, որպես քաղաքացի, գիտեք հեշտ է դա ասելը, թե իսկապես կարծում եք այս ամեն ինչի մեջ ես եմ համար մեկ մեղավորը։ Բա մենք փորձեք ասեք։ Փորձեք մտածեք այդպես։ Կներեք որ բարձր տոնով եմ խոսում։ Սա ոչ թե գոռում եմ ձեր վրա կամ մունատ եմ գալիս, սիրելիներս։ Այլ մենք էլ էմոցիաներ ունենք, Արցախի կորուստը արցախցու կորուստը չի միայն։ Այո, դուք հենց ուղիղ տուն ու տեղ ու շատ թանկ բաներ եք կորցրել, որում որ անգնահատելի բաներ, չխոսեմ գերեզմանատներից, հա։ Բայց այդ ամեն ինչը նաև մեզ է պատկանել։ Բա մենք էլ դրա համար արուն ենք տվել։ Բոլորս, բոլորիս տնից, բոլորիս հարազատից կորուստ ունենք։ Ու շատ բարդ է այդ ամեն ինչի հետ հաշտվելը։ Հիմա դուք եկել ասեք թքած ունենք, ինչի վրա թքած ունեք, որ ես իմ երեխի բերանից կտրում եմ տալիս եմ ձեզ թքած ունեք, դուք արա։ Ու դուք ինքները ձեզանից ոչ ոք դեռևս այդ կնոջը մի հատ հայտարարություն չի արել, չասել սես բաներ մի խոսացեք, արա, հարգանք ունեցեք։ Բա ինչի չեք խոսել։ Հիմա ամեն մեկը կասեք, դե ես չեմ ասել տենց բան։ Ձեր միջից է ասող եղել։ Բա մի հատ գվված եք, բվված եք։ Իմ ծնողի թոշակից եմ կտրում տալիս։ Ունես երեսներովդ եմ տալիս, հոժարակամ եմ տվել, բայց երբ որ մեկ է հելնում ասված թքած ունենք, ինչին է ձգտում դրանով։ Ու երբ որ դուք էլ գնահատական չեք տալիս, բա դուք ինչին եք ձգտում դրանով։ Եղիշե ջան, Ադամյան, քպայից ենք խոսում, արա։ Ընկեր ջան, չես գում ինչից ենք խոսում, բան ունես ավելացնելու, ուտեղ ավելացրու, կպն ինչ-որ մի օր չի լինել իշխանության, բայց ռոբասերժական կլանն էլ չի լինելու, կյակում իշխանության, կամ կպն տուտ պրիչոմ արա, ինչից ենք խոսում, դու ինչից ես խոսում, ընկեր ջան, կարաս թեմայի մեջ լինես, Այսօր ժողովուրդն է իշխանության, եթե տեղյակ չես, ասեմ քեզ, ընկեր ջան, ես եմ իշխանությունը, հարցեր ունես իմ հետ։ Ու կա մարդ, որ կարա ասի տենց չի։ Կարաս մտնես հետս եթեր անես այդ թեմայով։ Համարը թող ես քո հետ կապվեմ, օժան պայմանավորվենք այդ թեմայով կոնկրետ եթեր անենք, ընկեր ջան։
Չէ դոգը պիտի լինի, Վարդան Ղուկասյանները պիտի լինեն, կասկածելի ծագումնաբանության որոշները, որ պետության համար մի բան արած չկան, դեռ մի բան էլ լափած կան ու պաժիզնի, ունես չի, եթե դատա իրավական համակարգ այսօր կաղում է, նես կարող է ուրեմ էդի տենց չի։ Ժողովուրդը իր ասացնել գիտի, գնահատացնել գիտի։ Չէ, պոլիտեխնիկը բանը, արեք հանի Ռոբա Սերժը պատժված չի, քպն չի պատժող, քաղաքական թիմը չի պատժում, դատա իրավական համակարգն է պատժում։ Ունես պահանջարկ, վաղը գալիս ես իրար հետ գնանք, ԲՏԽ-ի դեմը կանգնենք միտինգ անենք։ Գալիս ես, վաղը ժամը 1:30 կարաս լինես ընդեղ։ Դատա իրավական համակարգից բան ունես պահանջելու, գալիս ես հետան, ես գալիս եմ, դու գալիս ես։ Ես իմ ընկերներին էլ եմ բերում, դու քո ընկերներին կարում ես բերես, թե նստած գրում ես սուգուբը։ Դու միջև չես հասկացել, որ մի հատ քաղաքական ուժը չի կարող մի հատ ուրիշ քաղաքական ուժի բան անի, իրավական գնահատական տա։ Դու դա չես հասկացել։ Դու կուրս ես, որ առհասարակ դատարանն է որոշում ու մենք դատավոր կյանքում դեռ չենք ընտրել։ Ու չենք էլ կարա ընտրենք։ Վերադառնալով գալիս ես, եթե հա գրի, համարդ գրի, որ ես քո հետ պայմանավորվեմ, ընկեր։ Ես չեմ ուզում կիսատ մնես, ունես չլինի, որ սենց ես բան ասեցի ու անցա։ Համարդ գրի, պայմանավորվենք, վաղը ժամը 1:30-ից սկսենք այդ ուղղությամբ աշխատել ես ու դու։ Միգամ ես արցախցիների մասով էլի։ Դուք չեք զգում, որ երբ որ հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին փորձում է իրավական նորմեր սահմանի իր ապրելաձևով, դուք ինչ-որ ստեղ խաղեր եք սկսում տալ։ Չեք զգում, որ դրանով վիրավորում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Այսօր որ կանգնել ասում եք 12 միլիոնով ես չեմ կարա տուն առնեմ։ Մի հատ հաշվարկ արել եք 120,000 անգամ 12 միլիոնը ինչքան անում ու էդի ում ջանից է գնում։ Թե ձեզ խապել ասել են այդ փողերը դրսից է գալիս։ Բա մի հատ հարցում արեք ճշտեք որտեղից է գալիս։ Թե թքած ունեք դրա վրա էլ։ Այդ որտեղ եք Հայաստանում, բա Ռոբա Սերժական կլանը, թող 20-30 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը համաչափ զարգացած լիներ, որպեսզի դուք էլ այսօր չնեղվեիք գնալ Վանաձորում ապրելուց։ Նես Վանաձորցու վրա էլ թքած ունեք կամ Արմավիրցու մյուսի։ Բա ո՞նց են ապրում իրանք այնտեղ։ Թե իրանք Երևանի տեղը չգիտեն ու չէին ուզենա Հյուսիսային պողոտայում մեկ 4 սենյականոց տուն ունենային։ Չի կարելի, բաներ կա, չենք ուզում հանրային քննարկման ենթակա դարձնենք, բայց դուք էլ եկեք այդ տոնկի բաները հաշվի առեք։ Դուք չգիտեք Ղարաբաղը ոնց է հանձնվել։ Ձեզ, անգամ էվակուացիա չեն կազմակերպել։ Ու դուք դա շատ ինձանից լավ գիտեք։ Անգամ ձեզ չեն ասել, թե դուք ինչի եք դուրս գալիս Արցախից։ Ասող եղել է սիրելի, մեկը ասեք, ձեզ ասել են ինչի եք դուրս գալիս, կամ կազմակերպված էվակուացիա է եղել։ Շատ արցախցիներ վերջում ովքեր մեքենա չունեին ու ծանոթ չունեին, որ կամ տեղ չկար մեքենաներում, մնացել Ստեփանակերտում, լացում էին մենք այստեղ հետները հավասար։ Ով կազմակերպեց դա, որ չմնան այնտեղ։ Ձեզանից քանիսն են դիմել քաղաքացիության համար, Հայաստանի Հանրապետության, քանիսն են ցանկացել հարգել այդ անձնագիրը և մտնել իրավահավասարության դաշտ։ 900 ընտանիքը ընդամենը, մինչև հիմի 900 ընտանիքը ընդամենը դիմել բնակապահովման ծրագրի համար։ Ինչի՞։ Մի հատ որ գումարեք
անգամ այս վիճակում տեսեք քանի միլիարդի մասին է խոսքը, որը կենսական նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության համար։ Կհասկանաք հիմա այս ամեն ինչը որ կուտակվել է ու սենց ենք խոսում, ինչի մասին ենք խոսում։ Նեշի չենք ուզենա դուք դրախտում ապրեք, մենք էլ շատ կուզեինք։ Բա երբ որ Հայաստանի Հանրապետությունը ջանքեր էր գործադրում, որպեսի Արցախի այս ռազմաքաղաքական ղեկավարությունը, որ այսօր Բաքվում դատվում է ռուսի ծախելով, ու ասում ենք, որ ձեզ ռուսը ձեզ էլ վերջում է ծախելու, որովհետև ռուսը իր աշխատողներին վերջում նվիրում է։ Ատեղել էր ստացվում, որ չապազացում է։ Ջանք, դուք գիտեք հեշտ է եղել հասնել նրան, որ Ալիևին բերել որևիցե երրորդ երկրում Լեռնային Արցախի ղեկավարության հետ նստացնել բանակցություններ սկսել, դուք գիտեք էդի տենց հեշտ է։ Մարինա Իվանովնա, ես ասեցի почему Алию, не нравится, выходите, пожалуйста. Я на нервах. И, естественно, иногда буду орать. Այդքան հեշտ է եղել էդի։ Վերջում բերում հասցնում են այդ իրավիճակին, որ արդեն պիտի գնան, հելնում ձեզ հավաքում էին Ստեփանակերտի հրապարակում, ասում էին ժողովուրդ, միայն ռուսը, եկեք շնորհակալություն հայտնենք ռուս զինվորին։ Այն զինվորին ով ունի կոնկրետ պատասխանատվություն ու 20 հատ բանի հախիչ չէր կարում գար բնապահպան կոչեցյալների։ Բա հարց չէի տալի, արա եթե սրանք 20 հոգի բնապահպանների հախիչ չեն կարում գալ, որ ադրբեջանցին հարձակվեց ոնց են ախներից գալու։ Բայց դրա համար էլ Հայաստանը ջանք ու երան չէր խնայում, որ բերեր մցներ բանի տակ։ Արևմտյան, որովհետև գոնե արևմուտքը թեկուզ կոչերի մակարդակով, բայց Ալիևին դատապարտում էր։ Ռուսաստանը մի բառ կյանքում չի ասել դրա մասին։ Ասում էր, ու եթե Ալիևը գար օրինակ Արայիկ Հարությունյանի հետ, չգիտեմ, աշխարհի մի հատ X կետում նստեր խոսելու։ Ալիևը, երբ որ գնում է, պրոտոկոլ գոյություն ունի։ Ինչ էր գրելու տակը։ Ինչ էր գրելու, այդ օրը ինքը ուր է եղել։ Գրելու էր, որ եղել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարի հետ հանդիպմանա, չէ եղել։ Այսինքն ճանաչում էր, չէ՞ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավար որպես այդպեսին եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Սա արդեն տալիս էր տեղ, չէ՞ նորից մանևրելու։ Բայց ինչի էին հրաժարվում։ Ինչի այդ Ադրբեջանը կամ Ռուսաստանը ինչ էին առաջարկել, որ իրանք որոշեցին գնան Եվլախ։ Ասել էին եկեք Եվլախ խոսանք, ձեզ լավ բաներ կտանք։ Բախի գնացին Եվլախ։ Որտեվ հրահանգ ունեին Կրեմլից, որ խելոք ուլի պես պիտի գնան։ Կամ այդ կապիտուլյացիայի թուղթը, որ պիտի ստորագրեն, ինչ է թուղթը չկերան։ Տենում են ճնշումների տակ է արվում։ Այդքանից հետո Եվրոպան բերում հասցնում էին մի հատ կետի կարևոր, մեկ էլ էլի հելնում էին այդ ռազմաքաղաքական ղեկավար կոչեցյալները, էլի ասում են ռուսը։ Իսկ այդ ժամանակ Ռուսաստանը Ուկրաինայի հետ պատերազմի մեջ, արա սա հասկացեք։ Ռուսաստանը Ուկրաինայի հետ պատերազմի մեջ էր եւ աշխարհը դատապարտում էր Ռուսաստանին եւ միջազգային դատարանը գործեր արել Պուտինի վրա։ Հասկանում եք դուք։ Դուք ասում եք չէ աշխարհ։ Մենք գանք ձեր մոտ խոսալու, բայց ռուսը թող անպայման գա։ Չէ, զգում որ ռուսը ձեզ օգտագործում է։ Մենք էլ այստեղ զգացածը ձեզ բացատրում ենք, մենք դառնում ենք ձեր թշնամին։ Դու գիտեք ես ամեն ինչը մոռացվում ասնում է, չէ։ Չէ։
Ես անկեղծ ասում եմ, ես ինչ որ արևմտամետություն կամ ռուսամետություն կամ մյուսամետություն չունեմ։ Իսկապես չունեմ։ Ես ռուս ժողովրդի հանդեպ էլ բան չունեմ։ Բայց գոյություն ունի աշխարհ քաղաքական իրավիճակ եւ գոյություն ունի դիվանագիտություն։ Տվյալ պարագայում Ռուսաստանը իր շահերից չէր բխում Արցախ պահելը, ու դա տեսանելի էր։ Ու մենք ասում ենք, այդտեղ մի գնացեք, այնտեղ գնացեք։ Ինչի՞ չէիք լսում։ Ինչի՞ եք գնում հեղաշրջման քաղաքական։ Ինչի՞ եք դա թույլ տալիս։ Քանի անգամ Արայիկը ասել, որ հեղաշրջում են ուզում անեն, բայց չեք մտածում այդ ինչ է նշանակում, որ դա առհասարակ բանա կանաչ քարտա տալիս Ադրբեջանին։ Չեք մտածում դա։ Ինչն էլ օգտագործեց։ Ինչն էլ օգտագործեց։ Ու հիմա Երևանում դուրս գալ խոսել իրավունքներից, սա շատ բարդ բառ է Միջայլոց Երևանում օգտագործելու համար։ Ու խոսել միտինգի լեզվով հրապարակային ձևով, դա գիտեք ինչ է նշանակում։ Ես ես ուղիղ ասեմ, դուք կարակ ընդունեք, կարակ չէ։ Բայց հետո վաղը մյուս օր որ բան լինի ու այս օրը հիշացնեմ, հանկարծ չասեք, էլի բան է անում։ Ու իսկ ես այդ մասով ամեն ինչն եմ հիշում։ Գիտեք դա ինչ է նշանակում։ Ոնց է ձեզ թվում, եթե վաղը մյուս օր լինի մի կարևոր հանդիպում, եռակողմ, քառակողմ, հնգակողմ կամ քանիակողմ ուզում է լինի, միջազգային հանրության առաջ, Հայաստանի Հանրապետության ղեկավար ու բան, Ալիևը չի ասելու, չի օգտագործելու այս միտինգը ձեզ թվում է, օգտագործելու է, ասելու է Հայաստանում արցախցիները այնպես վատ վիճակում նրանք հալածվում են։ Նրանք իրավունքների խնդիր ունեն, այնինչ ինձ մոտ նրանք չէին ունենա դա։ Ու այդ վիդեոները, ֆոտոներն էլ դնելու է դեմ ասու հեսա։ Դե հիմա մեկը փորձեք պատասխանեք նման հարցին։ Փորձեք պատասխանեք։ Չի ստացվում, որ Հայաստանին դնում եք վատ վիճակում։ Իսկ ինչ է ասում ձեզ Հայաստանը։ Հայաստանի Հանրապետությունը։ Ոչ թե մայր հայրենիքը, հայր մայրենիքը, այլ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն։ Ինչ է ասում ձեզ։ Տալիս է հնարավորություն անձնագիր ունենալու պետության։ Տալիս է հնարավորություն ոչ Երևանում, բայց Հայաստանի Հանրապետություն տունտեղ ունենալու եւ օգտվելու բազմաթիվ ամենատարբեր ծրագրերից, որից որ օգտվում է, կարա օգտվի ցանկացած մեկը, ով ապրում է համայնքներում։ Եվ դուք ուզում եք, որ ես օրինակ, այս եթերը այս բանով չանեմ, այս զգացմունքայնությամբ Ոնց չանեմ, եթե դա վնասում է իմ պետությանը։ Որևիցե մեկը հարգելիներս սիրելի արցախցիներ, ինձ կարող եք տալ մի հատիկ գեներալի անուն արցախցի, ով դոլարային միլիոնատեր չի։ Մի հատիկ անուն, ասեք ես ինչ է։ Նվիրված գեներալ է եղել ինքը, տենց բանակին ու տենց ապրում էր տենց բանակի աշխատավարձով։ Մի հատիկ մեկի անունը տվեք։ Եվ այո, այդ ամեն ինչը ու այդ ամեն ինչը ազդել է պատերազմի ելքի վրա։ Բա ոնց պիտի չազդի։ Եվ պետության գոյության վրա նույնպես ազդել է։ Չգիտեք այդ ոնց է լինում։ Եկեք մի օր այլ տիպի հավաք կազմակերպենք ու ես ձեզ բացատրեմ ոնց է լինում։ Զատուլինը գալիս կանգնում է համալսարանում, Արցախի պետական համալսարանում, արցախցի ուսանողներին դասախոսություն է կարդում ու բացատրում է, որ համոզում է, որ բանը հայերի հետ արցախցիները այդքան կապ չունեն, իրանք մենթալ քաղաքական առումով ավելի շատ ռուսների հետ կապ ունեն, մի հատ ծպտուն դուրս չի գալիս։
Մի հատ ծպտուն դուրս չի գալիս։ Նորմալ է սա։ Հիմա ինձ կասեք, ես ոնց պիտի վերաբերվեմ։ Դու գիտեք, եկեք սենց պայմանավորվենք։ Դուք փորձեք Հայաստանի Հանրապետությունը ցնցումների ենթարկել ու սպասեք կոպիտ պատասխանների։ Ու այո, շատ քիչ է ինձ այդ ժամանակ հետաքրքրելու, թե ով էր այնտեղ արցախցի, ով էր երևանցի, ով էր գյումրեցի, ով էր իջևանցի, ով էր կապանցի, շատ քիչ է ինձ հետաքրքրելու։ Ու չկանգնեք, ասեք հայաստանցի Ղարաբաղցի անող կա, որովհետև այս գործունեությունը հայաստանցի Ղարաբաղցի մասին է։ Գնացել պետություն են լուծարել, այսօր եկել Հայաստանում պետություն են ստեղծում։ Վատ եք։ Ադրբեջանի ամբողջ տարածքային ամբողջականության մեջ այդ պետությունը ստեղծեք, տենց էլ տեր լինեք, տենց էլ գնայք Բաքվի կենտրոնում միտինգ անեք, կանեք, չէիք անի, չէ։ Բա եթե չէիք անի, երբ որ նույն Ռոբերտ Քոչարյանը բանակցում էր Արցախ Ադրբեջան ընդհանուր պետության մասին, որտեղ որ դուք պիտի կրեք ադրբեջանական անձնագիր, ինչի՞ է ժամանակ մեկը ծպտուն չէր անում։ Տենց կայֆ էր, հարմար էր, նորմալ էր, որովհետև ես ասում եմ, ես պատրաստ եղել եմ, պատրաստ եմ, միշտ էլ պատրաստ լինելու եմ ձեր համար, բոլորիդ համար, բայց կներեք չի կարա էդի փոխադարձ չլինի, չի կարա, ու չի կարա մեկը, ով չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, ու չի իրացնում իր պարտավորությունները Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն, խոսի Հայաստանի Հանրապետության իշխանությունների, մյուսների մասին, այդ գիտեք ինչի նման է, ոնց որ հիմա Կրասնոդարում հայերը, ովքեր որ ռուսական ազնագիր չունեն, վեր կենան Պուտինի դեմ միտինգ անեն։ Այդի դրա մասին է։ Եվ ազգությունը այդտեղ կապ չունի, է։ Ինչ անշանում եթե հայ ենք կարելի է, ոչ, գոյություն ունի հպատակություն։ Որ երկրի հպատակ եք։ Կամ ասենք Ֆրանսիայում հիմա, չգիտեմ, լիքը ուկրաինայցի է լծվել ու շատ, ասենք էլի, գաղթականներ են։ Ոնց որ Ուկրաինայում հիմա դուրս գան Մակրոնի դեմ միտինգ անեն, առանց ինտեգրվելու ֆրանսիական հասարակությանը։ Կարա տես բան լինի։ Չի կարա լինի։ Որովհետև գոյություն ունեն նորմեր, իրավունքներ, որը միջև մի չեք ուզում դուք ընկալեք, ընդունեք։ Եթե ժամանակին ընկալած ընդունած լինեիք, այսօր այս վիճակին չէինք լինի։ Հիմա էլ նստած, չգիտեմ, լուրջ դեմքերով վրաններում բաներ են որոշում, ում հետ են որոշում, մարդկանց հետ, ովքեր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը հարցականի տակ էին դնում։ Կյանքներում չեն համարձակվել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հարցականի տակ դնել, եկել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն էին հարցականի տակ դնում։ Այո, նույն դաշնակցականներն ու նույն հանրապետականներն ու նույն է դրանք։ Ինչ որ բան են չեմ ասում, ուզում եք հիմնավորեմ սրբազան շարժում կոչեցյալ ջիհադիստական պայքարը ձեզ օրինակ։ Խնդրում եմ ձեզ, դուք դեռ անդառնալիության կետին չեք հասել։ Դուք ունեք, ես եղբայրաբար եմ խնդրում, ես հիմի որ նյարդայնացած խոսում եմ, ես խոսում եմ որպես իմ տան անդամի հետ, լինում է, չէ՞ որ տան անդամի հետ նույնպես տենց տոնով է խոսում։ Հիմա ես ձեզ խնդրում եմ եղբայրաբար, մի գնացեք նրան, որտեղ որ մենք կարող ենք խոսել թշնամաբար։ Մի գնացեք դրան։ Այդտեղ հաստատ լավ դիրքերում չեք լինելու։ Ով ուզում է ձեզ թևութիկունք լինի, ով ուզում է ձեզ թևեր տա, ով ուզում է դուխ տա։ Դուք լավ դիրքերում այդտեղ չեք լինելու։ Ու հետո հանկարծ նեղվող չլինի, չգիտեմ, վերաբերմունքներ եւ այլն։ Մի արեք դա։ Դա լավ բան չի։ Դա շատ վատ բան է։ Դուք կարծում եք այսպես, մարդկա կարծում է այսպես, մարդկա այսպես։
Դրանից ելնելով, երբ որ դուք գնում եք Հայաստանի Հանրապետության դեմ ցնցումներ իրականացնելու, որովհետև կարծում եք այդպես։ Դրանով դուք շատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խորը վիրավորում եք։ Խորը վիրավորում եք։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունում այսօր շատ ընտանիքներ կան, Հայաստանում ես ձեզ օրինակ բերեմ։ Մարդ կա ով 90-ականներից սկսած բոլոր պատերազմներով անցել է, տղերքը մեծացել են, տղերքն էլ 44 օրյայի միջով են անցել, իրանք ապրում են դոմիկում, տղեն ուզում է, տղերքից մեկը ուզում է պսակվի, չգիտի որտեղ է ապրելու։ Հասկանում եք դուք։ Դուք տունտեղ կորցրած եկել եք, այդ մարդիկ տենց էլ սկի տունտեղ էլ չեն կարացել ստեղծեն։ Ու երբ որ դուք ասում եք թքած ունենք այդ 40 պլյուս 10,000-ի վրա, դուք թքում եք այդ մարդկանց վրա։ Երբ որ ասում եք, չէ, ես 12 միլիոնանոց տունը չեմ ուզում, կամ 9 միլիոնանոց տունը չեմ ուզում, դուք թքում եք այդ մարդկանց վրա։ Իսկ Հայաստանում շատ կան նման ընտանիքներ։ Այո, ես ճանաչում եմ Կարենին Արեյան։ Բայց խնդրում եմ հարցեր չլինեն։ Մի վիրավորեք, ձեր քայլվածքով, ձեր այսօրվա արածներով դուք վիրավորում եք շատ մարդկանց։ Ու շատ խորն եք վիրավորում, դուք չեք պատկերացնում։ Ու եթե հանկարծ լինի հակադարձում, հանգարց չնեղանաք, ասեք, վայ, հայաստանցի Ղարաբաղցի են անում բան, չնեղանաք։ Վստահ եղեք, որ դուք եք հասցնում դրան։ Ու այս տեմպերով անպայման հասցնել եք։ Իսկ գիտեք ինչ, ձեր միջոցով որոշները ուզում են հասցնեն դրան, որովհետև իրանք այդպես պաժարի վրա ձեռքեր տաքացնողներ են։ Իսկ մենք չենք ուզում հասնի դրան։ Ու ձեզ խնդրում ենք, որ չանեք դա։ Եվ Ռուսաստան, ես ձեզ մի հատ հասարակ բան ասեմ։ Գիտեք ինչ, հայկական իրականության մեջ շատ է սրբազնացվում նժդեղը։ Այո, նա մեծարման արժանի է բնականաբար, բայց կներեք ես սրբազնացնելուն մի քիչ այդքան դեմ կողմ չեմ։ Բայց մեծարման արժանի է, ինչ խոսք, այստեղ երկու կարծիք գոյություն չունի։ Ու դժվար է գերագնահատել նրա արածները, որովհետև շատ բան արել։ Կներեք Ժորժան, Հայկ Վարդան ջան, որ գրել ես, ասենք Նիկոլա Դավաճան ու ստախոս տղա է։ Խի ես գրել։ Կարամ, ասենք վստահ ես։ Եթե վստահ ես, որ խնդրեմ, իմ հեռախոսահամարը Facebook-յան իմ պատին կա, բայց քանի որ վստահ եմ, որ դու չես զանգի, խնդրում եմ, քո համարը թող, ես զանգեմ քեզ, այս թեմայով ես ու դու Facebook-ով եթեր անենք, դու հիմնավոր ես, քո ասածը ես եմ, փոխադարձ հարգանքի հիման վրա։ Ես Նիկոլ չեմ պաշտպանում, անգամ եթեր անենք, էլի չեմ պաշտպանելու։ Ես ուզում եմ քո ասածների հիմնավորումը լսեմ, որովհետև Դավաճան բառը ցամաք դատապարտում է նշանակում։ Հիմա ուզում եմ հասկանամ, դու ոնց նայում եմ հայրենասեր տղա, ու ունես փաստեր, որ Նիկոլը Դավաճանն է, դիմել ես դատախազություն։ Դիմել ես թե չէ։ Եթե ես վստահ լինեի դրանում, ես կդիմեի։ Դու դիմել ես։ Բացի այդ, հիմա ինչից ենք խոսում։ Էլի եմ կրկնում, նոր մի քիչ առաջ մի ընկերոջ էլ էի դա ասում։ Հիմա ինչից ենք խոսում։ Իսկ ես կարծում եմ, որ Դավաճանը Սերժն է, քոչն է ու մեր հանրության ցավոք սրտի որոշակի հատված, որը անգրագիտությունից ելնելով է Դավաճան։ Ես էլ տենց եմ կարծում։ Բայց մենք հիմա դրանից չենք խոսում, չէ՞։ Ուզում ես ասենք ամեն օր եթեր անեմ ու ամեն օր նկարագրեմ, հիմնավորեմ, թե սկսած բանակցային գործընթացներից վերջացրած գործունեությամբ նեղն տանեկան, ինչքան Դավաճանն Սերժն ու քոչը։ Ամեն օր դրա մասին եթեր անեմ, կմտնես լայք ես, եթե դու տեսնես, որ ես հիմնավորում եմ, որ Դավաճան կա ու իրանք են։
Ես կարծում եմ չես անի դա։ Որովհետև հիմա դու պրոստը գրում ես։ Պրոստը։ Ու քեզ թվում է, որ եթե դու ասենք ասում ես Նիկոլը Դավաճան է, ես պիտի հանկարծ այդտեղ նեղվեմ։ Ես իմ համոզմունքներում վստահ եմ։ Բայց անձերի պաշտպանել չէ, հազար անգամ ասել եմ։ Նենց որ թեմայի մեջ բան կա ասելու, խնդրեմ դա ասես։ Վատ բաներ է կատարվում, վատ բաներ է տեղի ունենում։ Ու այո, հունից սկսում ենք դուրս գալ։ Ու դրա մասին երազողներ կան։ Թույլ մի տվեք։ Ձեզանից է կախված։ Այն մարդիկ, ովքեր ձեզ այսօր համոզում են, թե այս ամեն ինչը Նիկոլն էր, այդ մարդիկ Արցախին հաղթանակ բերած տղերքին գրեցին, որ իրանց տուն է հասնում, հետո այդ տները իրանցով արեցին, այդ մարդիկ տաներս էլ չտեսան։ Ու այնքան, ես հիմա ինչ ասեմ քիչ եմ ասելու, ինչ ասեմ բան ասած չեմ լինելու։ Ու գիտեք ամենաբանը որն է, որովհետև հակադարձող էլ չի լինելու։ Որևից այդ տղա, ով անցել է ծառայություն, չի հակադարձելու, որը ընդհակառակ ուզենալու ավելացնի մի բան էլ։ Բայց պետք չէ այս խոսակցությունը, որ շատ երկարի։ Բայց մի բան հաստատ է, երբ որ քայլ եք անում, ուրեմն պիտի ակնկալեք նաև պատասխան քայլ ու հանկարծ չմեղադրեք, որովհետև առաջի քայլը դուք եք արել։ Եթե վիրավորում եք, ուրեմն ակնկալում եք հակադարձ վիրավորանք ու չմեղադրեք։ Մենք չենք ասում շատ լավ վիճակ է ամեն ինչ։ Բայց կներեք մեր վերմակի գյորը ենք փորձում ոտերներս երկարացնենք։ Բոլորս ունենք խնդիրներ։ Հայաստանի Հանրապետությունում խնդիրներ չունեն մենակ նախկին կլանի ներկայացուցիչները։ Նու որոշ խնդիրներ ունեն, այդ էլ օգտակար ապուշների միջոցով փորձում են փակեն։ Հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ բաներ է կուլ տվել արդեն, շատ բաներ։ Այս 5 տարվա ընթացքում, 44 օրյա պատերազմի ընթացքում ու հետո։ Ու ներվերը պրիձելի վրա է։ Ուտեղ խաղացնել, խաղարկել պետք չի։ Եվ այո, Արցախի ճակատագիրը որոշողները այսօրվա իշխանությունները չեն։ Արցախի ճակատագիրը որոշված դրած էր իր ժամանակին էր սպասում։ Ու այդ ամեն ինչը փաստաթղթավորված է, կարծիք չի սա։ Նես չի նստած ասում, չէ, բանը, այս իշն է մեղավոր կամ ամեն ինչը փաստաթղթավորված է։ Որտեղ անգամ իրավական փաստաթուղթը կարա կառամարեք, կներեք էլ ինչ պիտի ապացույց բերենք։ Հարցեր կան։ Որքան հնարավոր է, որ մարդկանց տեղավորվի աշխատանքի, այդքան տեղավորել են։ Ու դեռ էլի թիրախային խմբերին փորձում են աջակցության ծրագրեր իրականացնել։ Բայց կներեք, մենք ցած հարց տամ էլի։ Այդ որ ասենք 120,000 մոտավորապես արցախցիների տրվում է այդ 40+10-ը, այդտեղ մտնում են նաև կոնկրետ խումբ, ովքեր այս sense են, սաղի սերեխեքի մանկապարտեզի պեչենից գողացած ունեն։
Նորմալ է։ Բայց դուք լինեք չեք կարգավորի համակարգի։ Մեկին բռնել են 200-ը տուն են հեսա արգրավելու։ Այդ 200 անշարժ գույքի մեջ քանի արցախցի է ապրում։ Ու գիտեք ինքն էլ հենց այդ մարդկանցից ով ֆինանսավորում է, որպեսզի կազմակերպվի նման հանրահավաքներ։ Ես չեմ ասում դուք փողով եք գնում այնտեղ, չէ։ Ֆինանսները անհրաժեշտ են ոչ թե մենակ փողով մարդ բերելու, այլ կազմակերպչական շատ հարցերի համար։ Ես ձեզ օգտագործում են Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդի դեմ։ Ինչին չի կարա հայ ժողովուրդը ռեակցիա չտա։ Սա փորձեք ընկալել։ Եվ նրանք ովքեր ներկայանում են իբր Արցախի մասին մտածողներ, շատ երկար ժամանակ են ունեցել ոչ միայն մտածելու, այլ նաև գործելու եւ ունեցել են պատասխանատու պաշտոններ։ Ես զբաղեցրել եմ պատասխանատու դիրքեր, բայց իրենք անպատասխանատվությամբ են մոտեցել այդ ամեն ինչին եւ ձեզ առանձին վերցրած բոլորիդ։ Ու երբ որ Միկին կար ասում էր Արցախում ես գիտեք ինչքան լավ եմ ապրել, ինչքան գումար եմ ամսական ստացել, այդ էլ էր մեր ջանից գնում, որովհետև ասում ենք Արցախցին պիտի մնա Արցախում ու այստեղ ուսուցիչը ստանում էր 90,000 դրամ աշխատավարձ, Արցախում 400,000, 300,000։ Ու մենք դա բնական ենք համարում, նորմալ ենք համարում, ասում ենք ոչինչ, պիտի Արցախցին հələ մնա Արցախում։ Սահմանամերձի մարդը պիտի մնա սահմանամերձում։ Ու դա գնում է բոլորիցս։ Այդ ոչ թե դու ես այդքանի աշխատել, այլ քեզ այդքան աշխատավարձ են տվել։ Ու ես եմ տվողը եղել մեկը։ Եվ այսօր կներեք, հա, իմի բոլորս հավասար պիտի աշխատենք, որս որտեղ ոնց կարողանում ենք։ Ունես չի իմ տեղը ձենը տակ տեղից է դուրս գալիս, էլի 1000 կներեք։ Մի արեք, ուղղակի մի արեք, կանեք, ձեր գործն է, ձեր գործն է։ Ես էլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իմ պետությունը ցնցումների ենթարկողներին, անկախ նրանից թե ով ինչերի միջով ոնց է անցել, ոնց չի անցել, կտամ պատասխան։ Ես էլ ինձ նման 100,000-ավոր մարդիկ էլ։ Ուրիշ ձև չի կարա լինի։ Դուք ինչպես կվարվեիք։ Բերան բացատրում ենք, ասում ենք անհրաժեշտ է, որ գնաք բանակցության, անհրաժեշտ է, իսկ իրենք, գիտեք ինչ, այդ նույն Արցախի վերնախավը շատ օգտվում էր, որովհետև շատ լավ գիտեր, թե ինչի մասին է բանը, շրջափակումը, շատ լավ գիտեր, ու շատ լավ գիտեր, որ դա Հայաստանի դեմ պիտի օգտագործվի, ու այնպես արվի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այս վիրավոր ծանր վիճակում ներքաշվի լայնամասշտաբ պատերազմի մեջ, որի տակից չի կարողանա դուրս գա։ Շատ լավ գիտեին։ Ես մեն ոչինչ, կարևորը ռուսը կգա եւ մենք կդառնանք գուբերնիա, մենք էլ որպես նրա հլու ծառաներ կնշանակվենք գուբերնատորներ։ Այս խելքով էլ Արցախի հարց են փորձել լուծել։ Դուք տեղյակ չեք, միամիտ։ Բա գնացել են հələ մի բան էլ Եվլախում նստած Հայաստանի վրանից դանոս են գրել, որի տակից շատ դժվար է դուրս գա։ Այսօր որ այդ նույն ուժերը գոռում ասում են, վայ, բա ոնց կլինի միջազգային դատարանից որ գործերը հետ վերցնենք։ Բա մենք դուք պատկերացնում եք ինչ է նշանակում, երբ որ նույն Շահրամանյանը այդ դանոս էր գրում, որ Լեռնային Արցախում Հայաստանի Հանրապետության բանակ կա, զորքեր կան։ Դա գիտեք ինչ է նշանակում։ Դա շատ վատ բան է նշանակում, դուք չգիտեք, դա նշանակում է լեգիտիմություն Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու։
որի դեմ աշխարհը ձեն չի հանելու։ Չի կարողանալ, որովհետև իրավական հիմքը այնպեսին է, որ իրանք ձեն չեն կարող անեն։ Ոչ մեկ խղճից ելնելով չի աշխատում աշխարհում։ Չեք հասկացել մինչև հիմա։ Եվ իմիջայլոց հնարավոր չէր այդպես էլ Ռուսաստանի դեսպանատան մոտ մի հատ ակցիա իրականացնել։ Ովքեր ուղիղ պատասխանատվություն էին կրում ձեր հանդեպ։ Վերադառնալով Նժդեհի թեմային։ Երբ որ Նժդեհը կռվում էր Նախիջևանում ու Արցախում, կռվում էր թե ադրբեջանցիների, թե բոլշևիկների դեմ, ու հազիվ կարողացավ գոնե Սյունիքը պայի։ Եվ հետո այստեղի նույն ընդ ռազմաքաղաքական ղեկավարները որ կան, այդ նույնից են եղել 5-րդ շարաշուն, այս Ռոբերտ Սերժա Խարրես կլանի նման են եղել, ուզեցել են դուր գան ռուսին։ Այ հենց այդ դրանք կալանավորեցին, ձերբակալեցին Նժդեհին ու ուղարկեցին Կրեմլ, ասեն ձեր դատին ենք հանձնում, մենակ մեզ լավ աչքով նայեք։ Մենք նշանակվենք գուբերնատորներ ստեղ։ Այդ նույն Նժդեհին սպանողը ռուսն էր։ Հետո նույն ռուսի դեսպանը գալիս էր ձեզ ասում էր, որ դուք հայերի հետ կապ չունեք, ավելի շատ ռուսների հետ կապ ունեք, դուք ասում եք բրավո։ Ու հիմա ուզում եք պարտադրեք, որպեսզի Հայաստանը ուզած չուզած փոխի իր կուրսը ու դառնա գուբերնիա Ռուսաստանի կազմում, ձեզ դա եք ուզում դուք, ու դուք զարմանում եք, թե ինչի հայ ժողովուրդը դա չի ուզում։ Մի հատ ինձ կասեք, գեներալ Արթուր Աղաբեկյանը ենթադրենք, որտեղից ուներ այդ ունեցվածքները եւ ոչ միայն այնտեղ, նաեւ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Որտեղից, ասենք, այդ ինչ աշխատավարձ էր ստանում որպես գեներալ, մի հատ մեկ այդ կբացատրեք ինձ։ Բա որտեղից է եղել այդ գումարները։ Ոնց կարար բանակի գեներալը ունենար տես միլիարդներ։ Դուք շատ լավ գիտեք, չէ՞ ոնց։ Ամեն մեկը պատի կողքի 300 մետրան բարձրությամբ պարիսպներ են շահել, սահմանը թողել էին կանսերվի կոկոշով, որ դուք այսօր գաք, ասեք, դուք եք հանձնել, լուրջ եք ասում։ Գիտեք ինչ, նեղվում եք, որ ասում են կռվեիք, այդ կռվելը, մենակ զենքով չեն կռվում, Դիվանագիտական դաշտում լայն հնարավորություն բացեց Հայաստանը, լինելով շատ ծանր իրավիճակում, Ալիևը օրական ոռնոց էր դնում ընդեղից։ Ինչի Արցախը չցանկացավ գնալ դրա հետևից, ինչի, Պուտինը չթողեց։ Լավ, դուք իսկապես չեք տեսել Շոյգուի ասածը, պաշտոնական, Երբ որ ասում մենք հարավային Կովկասում թուրքերի հետ իրականացրեցինք հիանալի օպերացիա։ Դուք իսկապես դա չգիտեք։ Ու ձեզ համոզում էին, որ դեռ չէ, պիտի ռուսներին։ Մենք ձեզ բացատրում ենք, որ տենց չի աշխատում։ Կարող է մենք էլ կուզեինք, որ ավելի հեշտ կլիներ, բայց չի աշխատում այդպես։ Բայց այդ ինչ էին լսնում ձեր ականջը, որ դուք չէիք ցանկանում լսեիք։ Հիմա ես կարող եմ, ճիշտ եմ հասկանում, որ արցախցիները կողմ են, որ Հայաստանի Հանրապետությունում լինի Լեռնային Արցախի կառավարություն։ Կներեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դեմ են ու չի կարող նման բան լինել։ Ինչ եք անելու։
Բշտում ենք իրար։ Վստահ եք, բշտում ենք իրար։ Ով է շահում։ Ու այդ ով չի մտածում, թե ով է շահում այդտեղ։ Ով չի ուզում դա հաշվի առնել, կամ ում է հարմար, որ շահողը իսկապես մեր բոլորից թշնամին լինի։ Գցել եք բերները դու։ Մինչև այսօր Շահրամանյանին քանիսդ եք հարց տվել։ Մինչև հիմի քանիսդ եք նույն Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչներին հարց տվել։ Քանի դռան մոտ եք կանգնել, ասել հլեիչից տեղ, արա, խոխա։ Մենք ուսումնասիրել ենք ու էսի պարզվում է սենց, արից տեղ հլը։ Բա ինչի չեք, վախենում եք, չէ։ Իսկ գիտեք իշխանություններից ինչի չեք վախենում Հայաստանի։ Որովհետև նրանք մարդասպան չեն։ Բայց կներեք, չենք կարող թույլ տալ, որ մեր պետությունում երկրորդ կառավարություն լինի, կլինի դա արցախահայության, արևմտահայության, իրանահայության, ինչահայության, չի կարա դա գոյություն ունենա տենց բան։ Ու վերջ։ Հիմա կներեք, որ էմոցիոնալ տոնով խոսեցի, բայց դրա տեղն էլ դուք եք տվել, դա էլ հաշվի առեք։ Սրա մասին մենք շատ կխոսենք դեռ, շատ ավելի մանրամասն, ոնց նայում եմ, ահագին խոսալու բան կա, ահագին խոսալու բան։ Ես այսօր մի դեպք եղավ, որի մասին վաղը կխոսեմ արդեն, եթերը շատ երկար չլինի, որ ես եկա այն համոզմունքին, որ 44 օրից անմիջապես հետո Արցախահայությունը չի հասկացել Հայաստանում հայությունը ինչ է քաշում։ Էլ ես չասեմ, մեկ է ինձ ինչքան տարիքով մարդիկ են զանգում ու լացում, նյարդերից, ներվերից, որ ասում ես ինֆարկտ կխփես մարդկանց, ինչքան զինվորների ծնողներ էին զանգում, թե զոհվածների, թե անհետ կորածների, թե ծառայողների այդ պահին։ Ինչերի միջով ենք անցել, ոնց որ տեղյակ չեք եղել։ Ես խնդրում եմ, եկեք զրուցենք։ Եկեք զրուցենք։ Այդ ձեր կազմակերպչին այդտեղ Ազատության հրապարակում, ասեք գնել է հրավիրում ազատ շփում հաղորդմանը հյուր։ Պարտադրեք թող գա, եթեր եմ տրամադրում։ Մոտավորապես այսպես ժողովուրդ ջան, լավ եղեք, բայց խնդրում եմ, եկեք առայժմ շարունակենք զուսպ լինել ու փոխադարձ հարգանքը պահել, բայց էլ եմ կրկնում, եթե որոշ բաներ չափերն անցավ, շատ կոպիտ պատասխաններ կլինեն։ Ես չեմ ցանկանում դա տեղի ունենա, որովհետև բոլորս ենք շատ լավ հասկանում, որ մի քիչ մեծ լսարան ունեցող ցանկացած մեկի էջին ադրբեջանցիները նստած լուպով հետևում են։ Մի թույլ տվեք հասնի դրա։ Ու եթե մենք սա գիտակցում ենք, եկեք դուք էլ գիտակցեք ու այդ Ազատության հրապարակը ազատեք։ Ու այդպիսի ճոռոմ հայտարարություններ մի արեք, որոնք որ կարող են միջազգային հանրության առաջ Հայաստանի Հանրապետության դեմ օգտագործվել։